Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Հեղեղատար չկա, անձրևաջրերը քանդում են ճանապարհը։ Օտար հայուհուց ուներում հայցի։ Ամեն կործանված անարդված խեղած ճակատագրերի։ Մեր վերքերը բաց են, քանի դեռ ամբողջ աշխարհը չի դատապարտել մեծ եղեռնը։ Հիշում եւ ոգեկոչում են Ալավերդու դպրոցականները։ Ապրողի, հաղթողի, մակարողի ցուցահանդես է։ Թեմատիկ ցուցահանդես Գեղարվեստի մանկական դպրոցում։ Հիմա ինչ մեծացել ենք, խելքը հասել, որ զգում ենք, որ նա ինչ ասելիս է, քելի լավ, քելի երթանք միտուն։ Հիշում ու արդար դատի պահանջ են ներկայացնում ցեղասպանությունից մազապուրց հայերի ժառանգները։ Իմ փափագը դա, որ նորից մեր Հայաստանը միավորվի, մի մեծ Հայաստան ծովից ծով, ես այդ եմ ուզում։ Էլչանցից զգուշացնում են, հոսանքազրկումներ են լինելու։ Այսօր Ալավերդու Էնգելսի այսպես կոչված Սարի թաղ տանող ճանապարհահատվածում փլուզում է տեղի ունեցել։ Փլուզվել է ճանապարհի գրեթե կեսը։ Սանահին Սարահարթից թափվող անձրևաջրերը հեղեղատարի բացակայության հետևանքով այս հատվածով են հոսում, հասնում մինչև M6 միջպետական ճանապարհ ու թաղամասով հոսելով լցվում դեպետ գետը։ Փլուզումից M6 միջպետական ճանապարհ թափված քարերն ու հողը այսօր առավոտյան ճանապարհը սպասարկող շինարարական կազմակերպության աշխատակիցների կողմից մաքրվել է։ Թե ինչ քայլեր է ձեռնարկելու Ալավերդու քաղաքապետարանն այս հարցի արմատական լուծման համար կներկայացնենք լուրերի վաղվա թողարկումներում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը այսօրվա արտահերթ նիստին միաձայն ընդունել է հայտարարություն հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի կապակցությամբ։ Հայտարարությունում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հիմք ընդունելով ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունած ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին կոնվենցիան, ՀԽՍՀ Գերագույն խորհրդի 1988 թվականի նոյեմբերի 22-ին ընդունած Օսմանյան Թուրքիայում հայերի 1915 թվականի ցեղասպանության դատապարտման մասին օրենքը, արժևորելով հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի համահայկական հռչակագրով ամրագրված դրույթները, կարևորելով միջազգային հանրության հետ համատեղ ուժերով մարդկության դեմ հանցագործությունների, ցեղասպանությունների դատապարտմանը եւ կանխարգելմանն ուղղված ջանքերում հայ ժողովրդի ներդրումը, երախտագիտություն հայտնելով բոլոր պետությունների խորհրդարաններին, պետական եւ տեղական կառույցներին ու միջազգային կազմակերպություններին, որոնք պաշտոնապես ճանաչել են հայոց ցեղասպանությունը, ընդունել հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրենքներ, կոչ է անում բոլոր երկրների խորհրդարաններին, միջխորհրդարանական եւ միջազգային կազմակերպություններին պաշտոնապես ճանաչել եւ դատապարտել Օսմանյան կայսրության իրականացրած հայոց ցեղասպանությունը որպես մարդկության դեմ ուղղված ծանրագույն հանցագործություն։ Քվեարկությունից հետո ազգային ժողովն անցել է ցեղասպանության 100-րդ տարելիցի պաշտոնական միջոցառումներին ազգային ժողովի մասնակցության ձևաչափի շուրջ աշխատանքային փակ քննարկման։ Ավստրիայի խորհրդարանը այսօր առավոտյան ընդունել է հայտարարություն, որը դատապարտում է հայոց ցեղասպանությունն ու Թուրքիային կոչ անում առերեսվել իր անցյալի սևեջերի հետ։ Այս մասին Civilnet-ի հետ զրույցում ասել է ՀՅԴ Եվրոպայի հայ դատի հանձնախմբի հաղորդակցության պատասխանատու Պետո Դեմիրճյանը։ Նրա տեղեկացմամբ հայտարարության տակ ստորագրել են ավստրիական խորհրդարանի բոլոր 6 քաղաքական խմբակցությունները։ Փաստաթղթում նշվում է, որ Օսմանյան կայսրությունում հայերի նկատմամբ կատարվածը ցեղասպանություն էր եւ ընդգծվում հայերի ցեղասպանության հարցում Ավստրո-Հունգարիայի պատասխանատվությունը, որը ինչպես հայտնի է Գերմանիայի եւ Օսմանյան կայսրության դաշնակիցն էր։ Հայտարարությունում ակնարկ է եղել նաեւ նրան, որ հայերի հետ միասին սպանդի են ենթարկվել Օսմանյան կայսրության մյուս փոքրամասնությունները։ Վաղը Ավստրիայի խորհրդարանում տեղի կունենա հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված հուշ երեկո, որը կբացվի 1 րոպե լռությամբ։ Երևանում ապրիլի 24-ին կայանալիք միջոցառումներին Ավստրիան կներկայացնի Հայաստանում Ավստրիայի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ 1915 թվականին 1.5 միլիոն նահատակների հիշատակի ոգեկոչման ու արդարության վերականգնման արդար պահանջի միջոցառումներ են 3 կազմակերպվել Ալավերդու Սպանդարյանի անվան համար 1 հիմնական եւ Չարենցի անվան համար 9 միջնակարգ դպրոցներում։ Մեր վերքերը դեռ բաց են։ Այս խորագրի տակ են հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին իրենց խոսքն ասում Ալավերդու Սուրեն Սպանդարյանի անվան համար 1 հիմնական դպրոցի 7-րդ դասարանի աշակերտները։
Սպանդարյանցիները 1915 թվականին հայերի դեմ կատարված ոճրագործությունը ներկայացնում են փաստերով, դատապարտումով ու ցավով։ Ձեր խոսքում զգացվեց այն հպարտությունը, որ դուք գրում եք հայ լինելու համար։ Այո, դատապարտեք, հիշեք ու առաջ գնացեք։ Ապրիլը մահաբեր եղավ մեր ազգի համար, բայց նաև ապրիլին շատ ծնունդներ են լինում։ Եվ շատերն են հենց ապրիլի ծնունդներ, ու նրանք գրում են մեր ազգի գաղափարախոսությունը ու գրողն են մեր ազգի հարստության։ Վան, Կար, Սանի, Ադանա ոճրագործների զոհը դարձած հայ մտավորականների անունների ու միլիոնավոր անմեղ նահատակների անունների կողքին Եղիշե Չարենցի անվան համարին հիմնական դպրոցի աշակերտները նաև կորուսյալ հայրենիքի քաղաքների անուններն են հիշատակում ու պահանջում ոճրագործից ընդունել մեղքը։ Քուհի, դու որ մայր ես, քույր, դուստր, ու թեկուզ մեծ մայր։ Իս հարմանս քեզ անեց չեմ հողում ես իմ շուրթերից, այլ միայն նախոտ, հոգուտ քրկության ու ազգի։ Լսիր թերքուհի, երբ կհարցնանաս, հասի քողի տակ թողություն խնդրիր հայուհիներից, չհարցնանալու, թափած արդյունքի ու այրան համար, դողնի հայ, օտար հայուհուս դուներում հայցիր, ամեն կործանված, անարգված, խեղված ճակատագրերի, չծնված հայի ու մանկան։ Այս տարեթիվը մարտահրավեր է ողջ աշխարհին ճանաչելու 20-րդ տարածքզբի ոճրագործությունը։ Աստղիկ Դարչինյանը նշում է, որ ցեղասպանության մեղքը ոչ միայն Թուրքիայի կառավարության վրա է ընկած, այլև բոլոր գերտերությունների, ովքեր անհապաղ պետք է վերանայեն իրենց պատկերացումներն այս եւ այլ հարցերում։ Ինչպես Ֆրանցիսկոս առաջինը վերջերս ապրիլի 12-ին պատարագի առիթով ասեց, դա ամբողջ մարդկային ընտանիքի ողբերգությունն ու պատասխանատվությունն է եւ ամբողջ աշխարհն անգամ եղերն չճանաչած երկրներն անգամ պարտավոր են այդ օրը գոնե հարգել անմեղ զոհերի հիշատակները, որոնք նաեւ գերեզման չունեցան։ Մենք այսօր մեր այրան կանչով հարգանքի տուրք մատուցեցինք եղերնի զոհվածների հիշատակ։ Ես հասկացա, թե ինչ է եղել 1915 թվականին եւ չեմ ուզում նորից Թուրքիայի մեր վրա հարձակվեն, ինչու որովհետև նրանք շատ մեղք է եղել, նրանք առաջ զինվորներ չէին ունեցել, իսկ հիմա բոլոր ունեն եւ բոլորին ուզում եմ, որ ոչ մեկ էլ այդտենց բան չպատահի, չկրկնվի։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։ Ցեղասպանության 100-ամյա տարելիցին Ալավերդու Ալիկ Պապոյանի անվան գեղարվեստի մանկական դպրոցի սաները ներկայանում են շուրջ 70 աշխատանքների ցուցահանդեսով։ Գեղանկարներում գերիշխող են Մասիսը, Հայոց եռագույնը, ցեղասպանության անմեղ զոհերի հուշահամալիրը, ազգային խորհրդանիշն ու 100-ամյա տարելիցի խորհրդանիշ անմոռուկը։ Սրանով դպրոցի սաները փորձում են ներկայացնել հայ ազգի պահանջատեր լինելու իրավունքը։ Շատերի աշխատանքներում էլ ազգի մեծերն են՝ Կոմիտաս վարդապետ, Գարեգին Նժդե, Անդրանիկ Օզանյան եւ այլ արժանավորներ։ Ցուցահանդեսի բացման արարողություն մեկնարկեց Սևակյան ընթերցումներով։ Գեղարվեստի դպրոցի տնօրեն Վարուժան Վարդումյանի կարծիքով հայ գրականության մեջ ոչ ոք այսչափ հուզական չի կարողացել ներկայացնել հայի ցավը։ Մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ, սև հագիր, սև սիրտ մարե, հինավուրց տոհմիկ մի ազգ չմեռավ, այլ մահացավ։ Նկարել եմ Կոմիտասին, ինքը ցեղասպանության տարիներին այդ ամեն ինչ ստենալով հոգեկան խնդիրներ է ունեցել եւ գնացել է հոգեբուժարան, որից հետո 20 տարի բուժվել է Ֆրանսիայի հոգեբուժարաններում եւ դրանից հետո էլ մահացել։ Այս մասին առավել մանրամասն տեսանյութ կներկայացնենք լուրերի վաղվա թողարկումներում։ Ապրիլի 24-ին Լիբանանի բոլոր դպրոցները փակ են լինելու, այդ մասին հայտարարել է Լիբանանի կրթության նախարար Էլիաս Աբու Սաիբը Սուրբ Հռիփսիմե հայկական դպրոցի բակում Խաչքարի օծման հանդիսավոր արարողությանը, հաղորդում է լիբանանյան ազդակորաթերթը։ Ըստ նախարարի բոլոր պետական եւ մասնավոր դպրոցները փակ են լինելու ի հիշատակ 100-ամյա ողբերգական իրադարձությունների։ 2000 թվականի մայիսի 12-ին Լիբանանի խորհրդարանը ճանաչել եւ դատապարտել է Օսմանյան Թուրքիայի կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը։ 1915 թվականին Օսմանյան կայսրության կողմից հայերի նկատմամբ իրագործած տեղահանման ու ջարդերի ականատես է եղել նաև Աքորու բնակիչ Արաքսիա Մարտիրոսյանի հայրական ընտանիքը։ Արևմտյան Հայաստանի Ղարս նահանգից ընտանիքը բռնել է գաղթի ճանապարհը։ Նրանք սակայն եղել են այն երջանիկներից, որոնք գաղթի դաժան ճանապարհին չնայած կրած բազմաթիվ զրկանքներին կորուստներ չեն ունեցել։
Արաքսիա Մարտիրոսյանի պապը, ով 100 տարի առաջ Ղարսում հայտնի էր իր մեծ կալվածքներով ու հարստությամբ, գալիս է տուն ու կնոջը հայտնում ընտանիքի հարկադիր տեղափոխման լուրը։ Այրուկին ունեցվածքի մի մասը ու մի կճուճ ոսկեղեն պահում են տանը, իսկ մնացած իրերն ու հարստության մի մասը տեղավորում սայլում։ Գաղթի ճանապարհն են բռնում Արաքսիա Մարտիրոսյանի տատը իր 3 երեխաների եւ ամուսնու եղբոր, 2 որբացած երեխաների հետ։ Գալիս են, տատս երես փոքրալինում։ Շալակինա կապում, այդ երկու աղջիկա ձերքը բռնում ապինտ, այդ տղա երեխաներին էլ ասում է, փեշերիցս պինդ բռնեցեք, բաց չթողեք ինչ է որելի, ու թենց առաջ են գալի, արդեն, արազնա, կետ ոնջացնելու հնար կա, ոչ մի բան, վայ ասմա բարուրներա, որ շպատում են այդ ջուրը, լցնում են ջուրը, հիվանդներ կան ինքնուրույն ընկնում են ջուրը, ծերեր կան ինքնուրույն ընկնում են ջուրը, ասում է առաջներուս ջուր, հետևներուս էլ սուր, ինչպես Մերթումանի ասում արազ։ Վերջը մի կերպ տղամարդիկ դե որ հետները կա, անցման ելք են գտնում, մի կերպ քիպ ասնեն իրարից բռնած, անցեք, որ անցնում են կողմում, մի քիչ հանգստանալ, տեսնում են որ քարավանը մաքուր Կիսից էլ կեսել է, շողորդի կեսը ճանապարհին և զոհվել է, և ջուրն ընկել։ Երկարատև զրկանքների ու դժվարությունների միջով անցնելով Արաքսիա Մարտիրոսյանի տատը 5 երեխաների հետ հասնում է ներկայիս Գյումրի։ Այստեղ ոչ թե ամուսնու եղբոր, այլ իր 2 երեխաներին, տղաներից մեկին ու աղջկան հանձնում է ամերիկյան մանկատուն, մի պայմանով, որ հետագայում երեխաներին կրկին հետ է վերցնելու։ Երկուսին մանկատանը թողնելով Արաքսիայի տատը երկաթուղով շարունակում է ճանապարհը, փորձելով հանգրվան գտնել ջարդերից մազապուրծ իր ընտանիքի համար։ Երկաթուղով գալիս են մինչև Սանահին կայարան, հենց այստեղ էլ կանգ առնում ու հաստատվում Աքորի գյուղում։ Գալիս է տատս Սանահին կայարանի չնում, պատահական, Սանահին կայարան ասում է, որ իջա նայեցի, այդ կողմը սարին կողմը սար, հետքորի մեջ մի երկու շենք, ասում է, ստեղ ինչ դիման, ասում է, տեղի ժողովուրդն ասին, Այս վերևները գյուղեր կան, այդտեղի կա, աստեղի կա տեղի։ Բռնում է միրես Աքորու ճանապարհը։ Այդ դիքը որ դուրս է գալիս է տեսնում ինչ մի երկու գոմա տուն։ Գալով որտեղ կարամ մնամ, ինչ անեմ, վերջը այս մեր քոսականց Մարտիրոսյանների, հենց մեր պապիկի գալիս է ստեղ սրանց մոտ, պապիկը մարակը տալիս է տատիս։ Այդ մարակում իրանք մի քանի տարի հարմարվում են, մինչև իրանց հողամաս են տալի։ Տիկին Արաքսյան իր տատի հիշողություններից գիտի, Ղարսում իրենց ընտանիքի ունեցվածքի ու գաղթի ճանապարհը բռնած ընտանիքի անդամների կրած զրկանքների մասին։ Ասում է տատը մինչև կյանքի վերջին օրերն էլ սգում էր ամուսնու, իր տան, իր օջախի ու հայրենիքի կորուստը։ Որ քթի տակ նիներ երտարի ինչ մեծացել ենք խելքը հասեն, որ զգում ենք, որ նա ինչ ասելիս էր, քելի լաո, քելի երթանք միրտուն, այդ բառերը ասում էր իրան, նիներու մեջ։ Տիկին Արաքսյան ցեղասպանություն վերապրած ընտանիքի ժառանգներից է, ասում է ինչպես ցանկացած հայ, որի ընտանիքի վրա կա ցեղասպանության դրոշմը, ոչ մի օր չի կարող մոռանալ ցեղասպանության ու պահանջատիրության մասին։ 2005 թվականին Արաքսիայի ընտանիքը ստացել է իր պապի ապահովագրական խնայողությունները, որը հավասարապես բաշխվել է ընտանիքի զավակների միջև։ Մի հատ ծրար ստացանք, որ կարող է ձեր փողը ստանալ։ Դա պապիկիս խնայած գումարներ, ապահովագրական գումարներ։ Սակայն նյութական փոխհատուցումն ուրիշ է, հոգեկանը ուրիշ։ Ասում է կսկիցն ու վիշտը, որ տեսել է իր տատի աչքերում, որևէ կերպ փոխհատուցել հնարավոր չէ։ Ինքն էլ ցեղասպանության ժառանգ լինելով հիշում է ու պահանջում արդարության վերականգնում։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը նույնպես ցեղասպանությունից մազապուրծ ընտանիքի շառավիղ է։ Անուշ Հարությունյանն Ալավերդու բնակիչ է, բայց մի րոպե անգամ չի մոռանում, որ կորուսյալ հայրենիքում Վան քաղաքում պապական տուն ունի։ Ասում է, թեև երբեք այնտեղ չի եղել, բայց տատի պատմածներն այնքան վառ են տպավորվել իր հիշողություններում, որ երբ էլ լինի կկարողանա գտնել իրենց տան տեղը։
Իմ հարազատները, տատիկս, պապիկս, մամաս, քերիս, մամայիս հորաքույրը եւ մամայիս տատը, այսինքն պապիս մերը։ Իրանք շատ հարուստ ընտանիք են ելնում, աշխատող, վերնաշճանի ստեղծող են եղել իրանք, որ այդ ջարդը սկսվում է, հա, մեկ էլ չմոռանամ ասեմ, պապիս հերը, պապը, նա էլ ալնում, բայց նա չի պրծնում։ Նրան սպանում են թուրքերը, հենց այդ ոսկեղենի պահիստը որ կա, այդ պահիստապետն ալնում ինքը, ու հենց այդտեղ վիզը կտրում են իրա։ Հետո որ այդ թուրքերը գալիս են պապիս տուն, պապս հարուստ օջախ է լինում, ասում եմ այդ բաները որ կա այդ մեծ կարասներ, հողի մեջ փորված, ասենք մի երկու շարքի մեջ յուղ ա եղել, մեկի մեջ մեղր ա եղել, այդ իրանց ձմռվա ապրուստն ա եղել, որ ընտանիքը պահեն։ Հետո որ թուրքերը ներս են մտել, որպեսզի չվնասեն իրանց, պապս տայլատեղը ցույց տվել ու ինքը ընտանիքը առելու փախել, որ այն կտան, այն կպրծեն ու հետ կգան կկոտորեն իրանց։ Տատս երշիկից թույնավորվում է, գնացքի մեջ արդեն գնացքով գնում են, փախնում են ու մահանում է գնացքում, մահանում է, այդտեղ իջեցնում է, պապս իջեցնում է Իջևանի մոտ, ինչ որ, այդտեղ հողավորում է ու իրանք գնում են Կիրովաբադ, Կիրովաբադից պապիկս գալիս է Շամխոր, Շամխորից մի հատ սար կա, այդ սարը բարձրանում ես ու գյուղ էր, այս սարը հարթի նման տենց նստվածք ունի, ուրեմն մինչև այդ գյուղը հասնելը մի հատ ճանապարհ է, մեկը գրած է Գիտաբեկ, մյուսը Աթաբեկ։ Մենք մտնում ենք Աթաբեկ, դա հայկական գյուղ է, ու այդպես տնավորվում են իրանց ամեն ինչը ստեղծում են։ Այդտեղ նորից ամուսնանում է ու երեխեք ա ունենում 3 տղա, մի աղջիկ։ 2 տարեկան է եղել մամաս, որ իրանք փախել են, երեխին էլ վերցրել փախել է պապս։ Ոչ մի անգամ ես չեմ եղել, բայց որ մամաս սաղեր են ժամանակը Անուշ ջան, ինձ տարել տար մի անգամ գոնյա հորս օջախը տենամ։ Մի անգամ մամաս ասավ, որ ճանապարհը բացվի կգնաս ու մեր տունը ես քեզ ասեմ ոնց է։ Ու բացատրում էր, այս ինչ տեղն է։ Հիմա ես եթե հանկարծ ստացվի գնամ, ես մեր տան տեղը գիտեմ։ Իր տատիկն է պատմել։ Իր տատիկը իրան պատմել է ու ինքը պատմում էր իր տատի պատմածները ինձ։ Իմ փափագը դա, որ նորից մեր Հայաստանը միավորվի մի մեծ Հայաստան ծովից ծով, ես այդ եմ ուզում։ Եվ վերջում Թումանյան Էլցանցից հայտնում են, որ համար 35 ենթակայանում կատարվելիք աշխատանքների պատճառով վաղը ժամը 13-ից 15-ը կհոսանքազրկվեն քաղաքի ներքևի հատվածում Հայտ-Պետշին, Սանահին կայարան, Բաղրամյան ու Ջրավազան թաղամասերը, վերևի հատվածում ամբողջ Սարահարթ թաղամասը, Սանահին և Ակներ գյուղական թաղամասերը, Հաղպատ և Ծաղկաշատ գյուղերը։ Հաջորդիվ եղանակի տեսությունն է, իսկ նոր լուրերով կհանդիպենք վաղը, ցտեսություն։